Բարի կեսօր, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանի ազգային անվտանգության խորհրդի հայտարարությունը Հայաստանի և Ադրբեջանի հանրապետությունների միջև վերսկսված ռազմական հակամարտության վերաբերյալ։ Մեջբերում եմ, Հայաստանի և Ադրբեջանի միջև հերթական ռազմական հակամարտությամբ և ստեղծված իրավիճակով պայմանավորված տեղի է ունեցել Վրաստանի ազգային անվտանգության խորհրդի նիստ։ Նիստին քննարկվել է նշված հակամարտությունից առաջացած ծանր իրավիճակը, որի արդյունքում ցավոք արդեն կան զոհեր, իսկ իրավիճակի սրումը կտրուկ բացասական ազդեցություն կունենա տարածաշրջանի անվտանգության վրա։ Մենք մեկ անգամ եւս կոչ ենք անում ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագաներին եւ միջազգային դերակատարներին ձեռնարկել բոլոր միջոցները բռնությունը կասեցնելու եւ երկխոսությունը սկսելու համար։ Վրաստանը բարի դրացիական հարաբերություններ ունի ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի հետ։ Մեր նպատակն է պահպանել եւ արվելի խորացնել այդ հարաբերությունները։ Վրաստանում միշտ հպարտացել ենք վրացիների հետ տարբեր ազգությունների, այդ թվում հայերի եւ ադրբեջանցիների հետ խաղաղ գոյատևմամբ, ինչը մեր ընդհանուր ձեռքբերումն է եւ դրա համար անհրաժեշտ է մեծ զգուշացում։ Մենք չպետք է թույլ տանք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տիրող ճգնաժամային իրավիճակում որոշակի ապակառուցողական տարեր Վրաստանի սահմաններից դուրս կամ ներսում ստվեր գցեն մեր բարեկամության եւ պատմական փորձի վրա։ Այս ամենը հաշվի առնելով, վրացական կողմը վերահաստատում է իր պատրաստակամությունը, նպաստելու իրավիճակի ցանկացած կերպ մեղմացմանը, այդ թվում անհրաժեշտության դեպքում Թբիլիսիում հակամարտող կողմերի ներկայացիչների հանդիպման հյուրընկալությունը։ Տարիներ շարունակ վրացական կողմը կատարել եւ շարունակում է կատարել միջազգային պարտավորությունները, այդ թվում հարևան երկրների, Հայաստանի եւ Ադրբեջանի նկատմամբ։ Մասնավորապես Վրաստանի տարածքի գործառույթը կարևոր գործոն է երկու երկրի տնտեսության գործունեության եւ զարգացման համար, ինչը բնականաբար բխում է նաեւ Վրաստանի շահերից։ Այսօր էլ Վրաստանի տարածքով տարածքի ռեժիմով քաղաքացիական բռնապոխադրումներն իրականացվում են ցանկացած ուղղությամբ սահուն եւ անվտանգ, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի։ Բեռնապոխադրումների ինտենսիվությունը բարձր է եւ այս ցուցանիշը չի փոխվել ռազմական հակամարտության վերսկսման պահից ի վեր։ Հատկանշական է, որ հակամարտության սրացումից ի վեր Վրաստանը քաղաքացիական ավիափոխադրումների որևէ համանախագում չի դրել եւ չի դնի։ Սրա հետ մեկտեղ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև շարունակող ռազմական գործողությունների պատճառով Վրաստանի կառավարությունը սրացումը սկսելուն պես ժամանակավորապես դադարեցրել է իր տարածքով ցամաքային եւ օթային ուղիներով ռազմական բեռի տեղափոխումը։ Այս մասին կողմերը տեղեկացված էին։ Ցանկացած այլ միջազգային տարածքի բեռի հետ կապված վրացական կողմն ամբողջությամբ կատարում էր միջազգային պարտավորությունները։ Մեր ընդհանուր շահն է, որ արագ դադարեցվի ռազմական հակամարտությունը եւ տարածաշրջանում վերականգնվի խաղաղությունը, ասված է հայտարարության մեջ։ Պետական անվտանգության ծառայության ղեկավար Գրիգոր Լիլուաշվիլու հայտարարությունը հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի վերաբերյալ։ Ինչպես գիտեք, տեղի ունեցել Վրաստանի ազգային անվտանգության խորհրդի նիստ, որի ժամանակ քննարկել ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող զարգացումները եւ տարածաշրջանում տիրող լարված իրավիճակը։ Քննարկել ենք նաեւ անվտանգության առումով դեպքերի զարգացման հնարավոր բոլոր սցենարներն ու ռիսկերը։ Ցանկանում եմ անդրադառնալ սոցիալական ցանցերում տարածված ապատայակատվությանը, թե իբր Սիրիայում շարունակող ռազմական գործողություններում ներգրավված ոչ ֆորմալ զինված կազմավորումները Վրաստանի տարածքով Թուրքիայի տարածքից տեղափոխվում են Ադրբեջան։ Նույն աղբյուրների համաձայն տարածվում է տեղեկություն, որ մեր կոնկրետ համայնքապետարաններում խաղաղ համակեցությունը կանխելու համար հատուկ կոչեր են հնչում փակել դեպի Ադրբեջան տանող մայրուղին։ Ցանկանում եմ ընդգծել այն, որ մարտիկների տեղաշարժի մասին տարածված տեղեկությունն անհիմն է, սուտ է եւ նպատակ ունի սրել իրավիճակը Վրաստանում եւ առհասարակ տարածաշրջանում։ Պետական անվտանգության ծառայությունը շարունակում է ակտիվ կապի մեջ լինել Հայաստանի եւ Ադրբեջանի համապատասխան գերատեսչությունների հետ։ Անվտանգության հարցերի վերաբերյալ բոլոր որոշումներն ընդունվում են տարածաշրջանում ստեղծված իրավիճակի եւ ընթացիկ գործընթացների կարգավորման համար։ Ցանկացած միջոցառման դեմ, որը վտանգում է Վրաստանի պետական անվտանգությունը, ինչպես նաև տարածաշրջանում տիրող կայունությունը, կձեռնարկվի օրենքով սահմանված քայլեր, ասված է Լիլուաշվիլու հայտարարության մեջ։ Վրաստանի նախագահը եւս անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի վերաբերյալ։ Մեջբերում եմ, ես որպես Վրաստանի նախագահ, միևնույն ժամանակ ոչ վրաց ժողովրդի անունից կցանկանայի իմ խորին ցավակցությունը հայտնել մեր երկու հարևան եւ ընկեր երկրների միջև հակամարտության ընթացքում զոհվածների հարազատներին։ Ցանկանում եմ դիմել մեր հարևան եւ ընկեր երկու երկրի նախագաներին, իշխանություններին, հնարավորինս շուտ վերսկսել երկխոսությունը, կոչմանում դադարեցնել կրակոցները։ Սա մեր երեք երկրի ընդհանուր շահն է՝ կայունություն, խաղություն եւ հսկայական տնտեսության դերակատարություն ունենալ տարածաշրջանում ամբողջ աշխարհի համար։
սա մեր ընդհանուր ձեռքբերումն է եւ սա այն է, ինչի մասին պետք է հոգտանել։ Կցանկանայի դիմել նաեւ Միսկի խմբին, որը հատուկ պատասխանատվություն է կրում այս հակամարտության համար եւ նրա համանախագաներին։ Ուզում եմ կրկնվել, որ պատրաստ ենք, որ Թբիլիսին լինի մի վայր, որտեղ ցանկացած բանակցություն կարող է տեղի ունենալ։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի համար, որ ցանկալի կլինի կողմերի համար։ Կցանկանայի դիմել նաեւ Եվրամիությանը։ Մենք այս տարածաշրջանի 3 երկիրս արևելյան գործընկերության երկներ ենք։ Եթե սա կարևոր է, կարևոր հարևանության առումով, այսինքն եթե հարևանությունն ինչ-որ բան է նշանակում, ուստի համոզված եմ, որ այս տարածաշրջանում մեր կայունությունն ու խաղաղությունը բխում է Եվրամիության շահերից, այն նաև պետք է կիրառի իր ուժերը խաղաղության եւ իրավիճակի դեէսկալացիայի նպատակով։ Կցանկանայի եւս մեկ անգամ նշել, որ դա մեր 3 երկրի եւ մեր քաղաքացիների ընդհանուր նպատակն է։ Երեք երկրի քաղաքացիների համար ոչինչ ավելի թանկ չէ, քան խաղությունն ու կայունությունը, ասված է Զրոբիշվուլու հայտարարության մեջ։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանի հայտարարությունը հայ-ադրբեջանական սահմանային լարվածության վերաբերյալ։ Հայտարարության մեջ ասված է. Հայաստան-Ադրբեջան հերթական ռազմական հակամարտության արդյունքում ստեղծվել է ծայրահեղ ծանր իրավիճակ։ Ցավոք ռազմական գործողությունների պատճառով երկխոսությունը չի վերսկսվել։ Բոլորս լավ հասկանում ենք, որ իրավիճակի հետագա լարումը խիստ բացասական ազդեցություն կթողնի ոչ տարածաշրջանի անվտանգության վրա։ Մենք անգամ եւս կոչ ենք անում միջազգային հանրությանը Միսկի խմբի համանախագաներին եւ միջազգային դերակատարներին առավելագույնս օգտագործել իրենց հնարավորությունները եւ կոնկրետ քայլեր ձեռնարկել դեէսկալացման ուղղությամբ։ Մենք հիմնվելով մեր բարիդրացիական հարաբերությունների վրա միշտ գործել ենք, գործելու ենք եւ հետագայում էլ կգործենք։ Վրաստանն իր հարևաններին միշտ հավատարիմ է եղել եւ հավատարիմ է նաեւ միջազգային պարտավորությունների առումով։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացիկ ռազմական գործողություններով պայմանավորված էսկալացիայի սկսվելուն պես Վրաստանի կառավարությունը ձեռնարկել է զգալի արդյունավետ քայլեր։ Այս ուղղությամբ կարևոր քայլերից մեկն այն էր, որ ժամանակավորապես դադարեցվեց ցամաքային եւ օթային հաղորդակցությամբ ռազմական բեռների փոխադրման թույլտվության տրամադրումը երկու երկրի ուղղություններով։ Այս մասին մեր գործընկերները տեղեկացված էին։ Մենք մշտական կապի մեջ ենք նրանց հետ եւ տեղեկացրել ենք Վրաստանի իշխանությունների կողմից ձեռնարկված բոլոր գործողությունների մասին։ Ինչ վերաբերում է ցանկացած տեսակի այլ միջազգային տարածիկ բեռներին, ապա վրացական կողմը լիովին կատարում էր միջազգային պարտավորությունները եւ ապագայում էլ միջազգային պարտավորությունները կլինեն լիովին հավատարիմ։ Վրաստանի տնտեսության նախարարը նույնպես անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանի լարվածությանը։ Մեր տարածաշրջանում Վրաստանն ունի տարածիկության շատ կարևոր գործառույթ։ Սա շատ կարևոր գործոն է տարածաշրջանային տնտեսության զարգացման համար եւ ինչն է զարմանալի, մեր հարևան պետությունների, Հայաստանի եւ Ադրբեջանի տնտեսությունների պատշաճ գործնեության համար։ Այս կապակցությամբ կցանկանայի նշել, որ Վրաստանի տարածքով տարածիկ բեռնափոխադրումն ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի ուղղություններով բացարձակապես առանց խախտումների է իրականացվում։ Վերոնշյալի վկայությունը վիճակագրությունն է։ Եթե նայենք քաղաքացիական նշանակության բեռնափոխադրումային սահմանի հատումներին, ապա կոնֆլիկտի ստեղծումը դրա վրա չի ազդել։ Մասնավորապես 750-ից 800 քաղաքացիական նշանակության բեռնատարերն ամենօրյա ռեժիմով հատում վրաց հայկական եւ վրաց ադրբեջանական սահմանները։ Ավելին, մենք ստեղծել ենք հայկական քաղաքացիական բեռնափոխադրման ավելի անվտանգ եւ մատչելի լինած մինդա բավրա մաքսային ացակետը, որը բարձր ինտենսիվությամբ է սպասարկում Հայաստանի եւ ընդհակառակ ուղությամբ։ Ինտենսիվությունը եւ հատումները շատ բարձր են, այս առումով ոչ մի խոչընդոտ չի եղել եւ չի լինի։ Բացի այդ, ավելացնեմ, որ օրթային հաղորդակցությամբ քաղաքացիական տարածումն իրականացվում է սահուն, առանց խոչընդոտների։ Հակամարտության վերսկսման պահից ի վեր մենք ոչ մի սահմանափակում չենք մցրել եւ ոչ էլ պատրաստվում ենք մցնել։ Հուսով եմ, որ տարածաշրջանում շուտով խաղաղությունը կվերականգնվի, ինչն էլ կենսական նշանակություն ունի մեզ համար, ասել է Թուրնավան։ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների խոսքով ոչնչացվել է Ադրբեջանի Գյանջա քաղաքի ռազմաօթանավակայանը։ Ոչնչացվել է Գյանջայի ռազմաօթանավակայանը, հայտարարում է Լեռնային Ղարաբաղի նախագահի մամլոյ քարտուղարը։ Ղարաբաղի նախագահն անձամբ է դիմում Ադրբեջանի քաղաքացիներին լքել ռազմական օբյեկտներ ունեցող քաղաքները։ Ղարաբաղից Գյանջա քաղաքի ուղությամբ կրակ բացելու փաստը հաստատում է նաև Ադրբեջանի հանրային հերոստանգերությունը, վկայակոչելով երկրի պաշտպանության նախարարությանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության փոխանցմամբ ադրբեջանական բանակը հոկտեմբերի 3-ին կորցրել է մոտ 400 զինծառայող, ավելի քան 100 զրահամեքենա, 10 անոթաչու թռչող սարք, 3 ինքնաթիռ եւ 1 ուղաթիռ։ Ադրբեջանի նախագահը հայտարարում է հայկական կողմի վերահսկողության տակ գտնվող եւս 7 յուղից գրոհման մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սրա մասին տեսանյութեր է տարածում։
Մինչ այդ Իլհամ Ալիևն ասել էր, որ ադրբեջանական բանակաշրջման գծի մերձակա մատաղից գյուղում բարձրացրել է ադրբեջանի դրոշը։ Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը հայտարարում է, որ սոցիալական ցանցերում ապատայակատվություն է տարածվում Վրաստանից Ադրբեջան զենք մատակարարելու վերաբերյալ մեջբերումը։ Տեղեկացնում ենք, որ համացացում շրջանարվող այն տեղսանյութը, որտեղ ասվում է, թե բորժոմիում տեսանկարահանված ռազմական տեխնիկան գուցե և տարվում է Ադրբեջան, չի համապատասխանում իրականությանը։ Տեսանյութում երևացող ռազմական տեխնիկան Վրաստանի զինված ուժերինն է, իսկ տեղաշարժն էլ պայմանավորված էր Վրաստանի անվտանգության հարցերով։ Դեսպանությունը հորդորում է զերծ մնալ չճշգրտված տեղեկատվության տարածումից, որը կարող է խուճ ստեղծել և անցանկալի հետևանքներ ունենալ, նշված է հայտարարության մեջ։ Իսկ այժմ օրվա այլ թեմաների մասին։ Այսօր կորոնավիրուսի բացահայտումից մինչ օրս երկրում գրանցվել է վարակման ամենաբարձր ցուցանիշը։ Վերջին 24 ժամվա ընթացքում COVID-19-ն ախտորոշվել է ավելի քան 500 մարդու մոտ։ Նոր տվյալների համաձայն վարակվել է ևս 554 քաղաքացի։ Մեծ մասը կրկին կապված է Աջարիայի և 65-ը Թբիլիսիի հետ։ Երեկվա համեմատ վարակակիրների կտրուկ աճ է նկատվել Իմերեթիում, որտեղ վարակը հաստատվել է 63 անձի մոտ։ Ազգային շարժում կուսակցության ակտիվիստ Արիֆ Յուսուպովը հանձնվել է իրավապահներին։ Նա իր փաստաբանի և ազգային շարժման ղեկավարներից մեկի Դիմիտրի Շաշկինի հետ այցելել է ոստիկանության Բոլնիսիի բաժանմունք։ Մինչդեռ ժամեր առաջ Արիֆ Յուսուպովը դիմադրություններ ցուցաբերել իրավապահների նկատմամբ, ովքեր ժամանել էին Նախինդուրի գյուղ վերջինիս ձերբակալելու նպատակով։ Դիմիտրի Շաշկինը հայտարարում է, որ Բոլնիսիում տիրում է լիակատար անվերահսկողություն և որ այժմ իրենք պայքարը կշարունակեն դատական ճանապարհով։ Եվ վերջում միջադեպի կապակցությամբ հայտարարություն է տարածել ներքին գործերի նախարարությունը։ Գերատեսչության տվյալներով իրավապահներն ազգային շարժման ակտիվիստի բնակավայր են ժամանել երկու կամ ավելի անձանց նկատմամբ խմբակային բռնության փաստով դատավորի կողմից արձակված ձերբակալման հրամանի հիման վրա։ Դատավորի դատավճիրը հիմնված էր ընթացիկ տարվա սեպտեմբերի 27-ին Բոլնիսի համայնքապետարանի Նախիդուրի գյուղում ընդդիմադիր կուսակցության անդամի կողմից վրացական երազանք կուսակցության երկու ակտիվիստի նկատմամբ իրականացված բռնությունների վրա։ Յուսուպովի ընտանիքի անդամները և տեղացիները դիմադրություն են ցույց տվել ոստիկանությանը և թույլ չտվել նրան ձերբակալել։ Դեպքի առնչությամբ ընթանում է հետաքննություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք վաղը, եղեք առողջ։Վրաստանի 2020 թվականի հոկտեմբերի 31-ի խորհրդարանական ընտրություններում շարժասայլակով տեղաշարժվող ընտրողները հնարավորություն ունեն ընտրությունների մասնակցել համապատասխան մեծամասնական ընտրատարածքներում։ Վերոնշյալի համար մինչև հոկտեմբերի 25-ը անհրաժեշտ է դիմել ընտրատարածքի կամ տեղամասային ընտրական հանձնաժողովին։ Հարմարեցված ընտրատարածքների մասին տեղեկություն ստանալու համար այցելեք կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայք, լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարեք մեզ կամ այցելեք կայք։ Քո ընտրություն նորենք է կենտրոնական ընտրական հանձնաժողով։